Ֆրանսիական ժողովրդական հեքիաթ Լուսնի զգեստը Ռեժիսոր երաժշտական ձևավորող Վահան Նահապետյան Բարի օր, պարոն Դերցակ Ինձ համար մի զգեստ չէիք կարի։ Ես հագնելու ոչինչ չունեմ։ Լավ, ես հիմա կվերցնեմ ձեր չափսը։ Այսպես, խնդրում եմ պատտվեք։ Հիանալի է։ Մադամ, երկու շաբաթ անց խնդրեմ այցելեք։ Երկու շաբաթ անց Լուսինը կրկին եկավ։ Իսկ ինչպիսին էր նա։ Նա կլոր էր, կլոր ու թմբլիկ։ Այ քեզ բան, ձեր չափսը ինչ արագ է փոխվում։ Հիմա ինչ անեմ ձեր զգեստի հետ։ Ամեն դեպքում այն լավ մետաքսից է։ Ստիպված եմ կրկին վերցնել ձեր չափսը։ Ահա, հիմա թեքվեք, մադամ, այսպես։ Ձեր քորոցներն ինչպես են ծակում։ Ներեցեք, խնդրում եմ, հիմա ես կուղեմ։ Ահա և վերջ, պետք է խնդրեմ, որ երկու շաբաթից գաք։ Սակայն երկու շաբաթ հետո Լուսինն ավելի էր կլորացել և կրկին փորձելով իր զգեստը նա ճչաց Այս զգեստը չափազանց փոքր է ինձ վրա Ինչ է կատարվում, ես ոչինչ չեմ հասկանում Պարոն Դերցակ, չէիք համաձայնի մեկ անգամ էլ փոխել զգեստիս չափսը Լավ, ինձ մոտ դեռ մետաքսի մի քանի կտոր էլ է մնացել Եկեք երկու շաբաթ անց։ Հետաքրքիր է, թե այս անգամ ինչպիսին էր Լուսինը։ Բարի օր, պարոն Դերցակ, կարելի է։ Ներս համեցեք։ Շնորհակալ եմ։ Ձեր զգեստն արդեն պատրաստ է։ Կարող եք փորձել, մադամ։ Այսքան գեղեցիկ զգեստ ես երբեք չեմ տեսել։ Հիմա ես այն կհագնեմ։ Այս ինչ է, պարոն Դերցակ, սա նույնպես փոքր է։ Ոչ, ձեր չափսը փոխվում է ամեն օր, անհնար է ձեզ համար զգեստ կարել, ավելի լավ է մնաք այնպիսին, ինչպիսին կաք, առանց հագուստի։
Ռեժիսոր, երաժշտական ձևավորող Վահան Նահապետյան, դերերում Տաթև Ղազարյան, Լիլիթ Վարոսյան, Սամվել Ղազարյան, թարգմանիչ և խմբագիր Իրեն Առաքել։